Եղել ա, որ դուք տանը ամբողջովին միայնակ լինեք, բայց ինչ որ ձայներ ամեն դեպքում լսեք։ Իհարկե, բոլորիս հետ եղել է։ Այսօր կխոսանք միմիկի մասին, դա ուրվականի մի տեսակ է։ Ինչ է անում այն, կրկնօրինակում է կենդանի մարդկանց ձայները։ Եթե դուք հավատաք, որ դա այդ մարդու ձայնն է եւ մոտենաք կամ արձագանքեք անգամ այդ ձայնին, ձեզ հետ պարզապես ահավոր վատ բաներ կկատարվեն։ Իմ հետ նմանատիպ դեպք եղել է, երբ որ ես տանն եմ եղել լրիվ միայնակ ու ձեռքերս լվանալուց եմ եղել ու լսել եմ իմ հեռախոսի ձայնը։ Ու տենց մի քանի անգամ այն պարագայում, երբ հեռախոսը եղել է իմ մոտ ու երգ ա միացրած եղել այդ հեռախոսը, միմիկը ինձ փորձում էր խաբեր եւ իմ հեռախոսի ձայնի միջոցով կանչեր։ Անգամ կարող է նման լինել ձեր ծանոթին, բացի ձայնը նմանակելուց տեսքով նույնպես նման լինի։ Գիտական ապացույցներ այդ ամեն ինչին չկան, բայց երբ որ ես նմանատիպ վիդեոներ եմ տեսել ու կոմենտների բաժինն եմ բացել, բոլորը ասում էին, որ իրանց հետ նման դեպք պատահել է, ինչը տարօրինակ է, իմ հետ նույնպես մի քանի անգամ։ Բայց եթե այդ ամեն ինչը հոգեբանորեն բացատրենք, կստացվի նենց, որ հնարավոր է սթրեսի կամ վախերի պատճառով եք դուք այդ ամեն ինչը լսում, տեսնում, եւ իրականում կարող է իրանք գոյություն չունեն։ Բայց դե ով գիտի։